Sarmo Sarugiot. Hallelujah. Գոհացեք տիրոջից, որ բարի է, որ հավիտյան է նրա ողորմությունը։ Տիրոջ փրկվածներն ասեն, որ նրանց փրկեց թշնամու ձեռքից, որ նրանց ժողվեց երկրներից, արևելքից և արևմուտքից, հյուսիսից և ծովից, որ նրանք մոլորված էին անապատում, անջուր ճանապարհում, որ բնակվելու քաղաք չգտան, սոված և ծարավ էին, և նրանց անձերը թուլացած իրենցում, և նրանք դեպի Տերը աղաղակեցին իրենց նեղությունում, և նա փրկեց նրանց իրենց վշտերից, և առաջնորդեց նրանց ուղիղ ճանապարհով, որ բնակվելու քաղաք գնան, թող գոհանան տիրոջից նրա ողորմության համար, և նրա հրաշքների համար, որ արեց մարդկանց որդիներին, որ նա կշտացնում է կարոտած անձին և լցնում է սոված անձը բարությունով, նրանք, որ նստում էին խավարի և մահվան շուքի նեղությունով և երկաթով կապված, որովհետև Աստծո խոսքերին հակառակ եղան, և բարձրալի խորհուրդներն անարգեցին, և նա նրանց սիրտը խոնարեցրեց նեղությունով, որ տկարացան, և ոչ ոք չկար որ օգներ, և դեպի Տերը աղաղակեցին իրենց նեղությունով, և նրանց փրկեց իրենց վշտերից, նրանց հանեց խավարից և մահվան շուքից, և նրանց կապանքները կոտրատեց, թող գոհանան տիրոջից նրա ողորմության համար, և նրա հրաշքների համար, որ արեց մարդկանց որդիներին, որովհետև նա պղնձի դռները փշրեց, և երկաթի նիկերը կոտրատեց, հիմարներն իրենց ծանրության ճանապարհի համար, և իրենց ծանրությունների համար նեղություն քաշեցին, նրանց անձերը ամեն կերակուրից զզվեցին, և մինչև մահի դռները մոտեցան, և դեպի Տերն աղաղակեցին իրենց նեղությունում, և նա նրանց փրկեց իրենց վշտերից, իր խոսքն ուղարկեց և նրանց բժշկեց, և նրանց ազատեց իրենց կորստից, թող գոհանան տիրոջից նրա ողորմության համար, և նրա հրաշքների համար, որ արեց մարդկանց որդիներին, և գողության պատարակներ մատուցեն, և նրա գործերը պատմեն ցնծությունով, նրանք, որ ծովն են իջնում նավերով, և գործ կատարում շատ ջրերում, նրանք տեսան տիրոջ գործերը, և նրա հրաշքները անդունդում, նա ասեց, և մրի քամի վեր ելավ, նրա առիթները բարձրացրեց, վեր ելան երկինքը, վայրիչան անդունդը, և նրանց անձերը մաշվեց նեղությունով, շփոթվեցին և տատանվեցին ինչպես արբաց մարդ, և նրանց ամեն իմաստություն կորավ, և դեպի Տերն աղաղակեցին իրենց նեղությունում, և նա նրանց փրկեց իրենց վշտերից, մրի քամին հանդարտության դարձրեց, և նրա առիքները հանգստացան, և նրանք ուրախացան, որ դադարեց, և նա առաջնորդեց նրանց դեպի նավահանգիստ, որ ցանկանում էին նրան, թող գոհանան տիրոջից նրա ողորմության համար, և նրա հրաշքների համար, որ արեց մարդկանց որդիներին, և բարձր արեն նրան ժողովրդի ժողովում, և ծերերի ածյանում օրհնեն նրան, նա գետերն անապատ է դարձնում, և ջրերի գնացքները ծարավ երկիր, պտխաբեր երկիր նաղեհող, նրա մեջ բնակողներին չարության համար, անապատը ջրերի լիճ է փոխում, և ծարավ երկիրը ջրերի գնացք, և այնտեղ բնակեցնում է սովածներին, և նրանք քաղաք են հաստատում բնակվելու համար, և արտեր են ցանում և այգիներ տնկում, որ առատ պտուղ բերեն, և նա օրհնում է նրանց, որ շատ շատանան, և նրանց անասուններին չի պակասեցնում, դարձյալ պակասում են և ընկնում չարիքների նեղությունից և տրտմությունից, նա անարգանք է թափում իշխանների վրա և նրանց մոլորեցնում անճանապարհ անապատում, բայց բարձրացնում է աղքատին խեղճությունից, և նրա ցեղը ոչխարների հոտի պես է շինում, ուղիղներն այս կտեսնեն և ուրախ կլինեն, և ամեն անորոնություն կփակի իր բերան, ով է իմաստուն, որ այս բաները պահի, և նա կհասկանա տիրոջ ողորմությունները, հալելույա, ամեն, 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 ամեն,